նոյեմբերի 30-ը ողջ աշխարհում նշվում է որպես տեղեկատվության պաշտպանության օր։ Հայաստանում շատ դժվար է այս օրը մասը կանացնել, որովհետև նախ մարդիկ չեն հասկանում, որ կարող է լինել տեղեկատվություն, որը հրապարակման ենթակա չէ։ Օրինակ, մեր երկրում մինչև հիմա կան մարդիկ, ովքեր իրենց ծանոթներին հարցնում են աշխատավարձի չափի մասին։ Տեղեկատվության պաշտպանության օրը նախ եւ առաջ վերաբերում է համակարգչային աշխարհին։ Առաջին անգամ օրը նշվել է 1988 թվականին, երբ համակարգչային ցարքավորումների ամերիկյան միությունը որոշեց իր օգտատերերին հիշեցնել համակարգիչների եւ դրանցում պահպանվող տեղեկատվության պաշտպանության անհրաժեշտության մասին։ Հատկանշական է, որ հենց նոյեմբերի 30-ին է համակարգչային վիրուսի առաջին մասսայական համաճարակն արձանագրվել, որն իր հեղինակի Մորիսի անվամբ էր կոչվել։ Կիբերհանցագործությունները ոչ միայն աշխարհում, այլ նաև մեր երկրում աստիճանաբար շատանում են։ Հանցագործություններ, որոնք կատարվում են համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ, այսինքն համակարգիչը հանդիսանում է հանցագործության գործիք։ Եթե կիբերհանցագործություններ բացահայտողները նման են ոստիկանների, ապա հակերների վերաբերյալ տեսակետները տարբեր են։ Իրենք հակերները կարծում են, որ հակերությունը նախ եւ առաջ որոշակի մտածողություն է։ Կան հակերներ, հակերների տարբերությունը այդ մարդկանցից ի՞նչն է, որ իրանք ասում են, չէ, ինչի՞ մենք պիտի այդպես անենք։ Հաստատ ավելի լավ ձև կա, ավելի էֆեկտիվ ձև կա, ավելի քիչ ներվերի լուծվել ձևեր կան։ Կիբերհանցագործությունների վիճակագրությունը չափազանց մտահոգիչ է։ Համաշխարհային տնտեսությունը կիբերհանցագործությունների հետևանքով կրել է մոտ $500 միլիարդ վնաս, որը հավասար է մոտավորապես 160 պետությունների հնային։ Գողացվել է մոտ $2 միլիարդ տվյալ, բացահայտվել է կիբերհանցագործությունների 4%-ը։ Կիբերհանցագործությունների 80%-ը իրականացվում են կազմակերպված հանցավոր խմբերի կողմից։ Մենք խորհրդարանում բազմիցս անդրադարձել ենք կիբերանվտանգության ոլորտի հիմնախնդիրներին, կազմակերպելով խորհրդանական լսում։ Հայաստանում կիբերանվտանգությունը հատկապես կարևոր է, քանի որ հարևան պետություններից անընդհատ փորձում են այն խաթարել, հետապնդելով տարբեր նպատակներ՝ տեղեկատվության հավաքումից մինչև խուճապի տարածում։ Գործում է աշխատանքային խումբ, որի հիմնական նպատակն է կիբերանվտանգության ոլորտի օրենսդրությունը կատարելագործել։ Հայաստանում տեղեկատվական անվտանգությունը քաղաքացիների մակարդակում շատ ուժեղ չէ, պատճառները տարբեր են։ Օրինակ, ոչ օրիգինալ ծրագրերը սովորաբար խայծ են դառնում վիրուսների տարածման համար։ Եթերում ես եմ, հարգելի հայրենակիցներ, քանի որ ես արդեն տասնյակ նամակներ եմ ստանում այն մասին, որ դուք ստանում եք ձեր հերթին տասնյակ նամակներ, հաղորդագրություններ, թե իբր ձեր էջը հիմա ջնջվելու է, ապա հիմա կտեսնեք դա, մի սխմեք, քանի որ դա հակերային հնարք է ձեր գաղտնավարը գողանալու համար։ Բայց հիմնական պատճառը ավանդույթի բացակայությունն է, մարդիկ չեն հետևում անվտանգության տարական կանոններին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։